Արևմուտքի համար, այո, Անդրկովկասը Ռուսաստանի ազդեցության գոտի է, վերջ։ Երբեք այդպիսի բան չի անի։ Երբ որ ինչ-որ պրոբլեմներ ծագում է ռուսների դեմ, ասենք մի ժամանակ Ադրբեջանն էր դժգոհ Ռուսաստանից, նրանք այդ վիճակը օգտագործում են, որ ինչ-որ պրոբլեմ են ստեղծում Ռուսաստանի համար։ Երբ որ այստեղ էր այդ բանը, նույն բանը էլի արևմտամետները եւ այլը օգտագործում էին, այո, ինչ կա։ Ինչ եմ ասում, մենք Հայաստանի հարցերը թողեք լուծենք, հետո ասենք աշխարհի բոլոր հարցերը կլուծենք։ Ինչ պետք է ասեմ Վրաստանի ու Ուկրաինայի մասին։ Ինչ են անում։ Ամբողջ, ասում եմ, ամբողջ Անդրկովկասը հիմա չի, հիմա Վրաստան իր ազդեցության գոտում չի։ Ինչպես չէ։ Ինչպես չէ։ 13,000 քառակուսի կիլոմետր գրավեց Ռուսաստանը Վրաստանից, եւ ի՞նչ արեց արևմուտքը։ Ի՞նչ արեց։ Ավելի մեծ ազդեցություն է գոտի ուզում համար։ Աբխազիան եւ Հարավային Օսեթիան 12,500 քառակուսի կիլոմետր էին, այսինքն այն մեծ Ղարաբաղի չափ էին Վրաստանի տարածքում։ Այդ երկու տարածքներն էլ ռուսական բազաներ են, ամբողջ Օսեթիան եւ ամբողջ Աբխազիան։ Ինչի մասին ենք մտածում։ Այսպես են մտածել, որ հիմա վաղը չգիտեմ, ամերիկացիք էս կան են, ռուսները էս կան են, ու դրա համար ընկել ենք այս օրը։ Համեցեք։ Հա, դա հաջորդը դուք։ Պարոն նախագահ